Մենք ձգտում ենք ստեղծել մի համակարգ, որտեղ ուսուցումը կլինի ոչ թե ժամանակավոր միջոցառում, այլ մշտապես հասանելի գործիք։ Այսուհետ մաքսային եւ լոգիստիկ ոլորտի մեր մասնագետները, անկախ նրանից, թե Հայաստանի որ համայնքում են աշխատում, կստանան որակյալ կրթության հավասար հասանելիություն։ Եվ երկրորդը արդիականությունն է, միջազգային առևտրի եւ լոգիստիկայի արագ փոփոխվող միջավայրում պահանջվում են նոր հմտություններ, տվյալագիտություն, թվային գործիքների կիրառում եւ առաջնորդություն։ Էլեկտրոնային ուսուցումը մեզ թույլ կտա արագ արձագանքել այս մարտահրավերներին եւ պահպանել մեր մասնագետների մրցունակությունը։ The EBRD is proud to be a long-standing Վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկը հպարտ է, որ երկար տարիներ Հայաստանի վստահելի գործընկերն է։ Մենք աջակցում ենք Պետական եկամուտների կոմիտեին, թե մաքսային եւ լոգիստիկ կենտրոնում իրականացվող մեր ներդրման, թե այսօր մեկնարկող տեխնիկական համագործակցության ծրագրի միջոցով։ Մեկնարկող նախաձեռնության շրջանակում կթվայնացվեն մաքսային ոլորտի հավաստագրված վերապատրաստման ծրագրերը եւ դրանք հասանելի կդառնան Հայաստանի ողջ տարածքում։ It's a great honor for me to be here in Yerevan. Ինձ համար մեծ պատիվ է այսօր գտնվել Երևանում եւ մասնակցել այս ծրագրի մեկնարկի միջոցառմանը։ Մենք ապրում ենք առաջատար տեխնոլոգիաներով պայմանավորված ժամանակաշրջանում։ Վերջին տարիներին Հայաստանի արձանագրած առաջընթացը տեխնոլոգիաների եւ նորարարության ոլորտներում իսկապես տպավորիչ է։ Մեզ համար մեծ ուրախություն է տեսնել, որ Պետական եկամուտների կոմիտեն մաքսային վարչարարությունում ներդնում է թվային տեխնոլոգիաներ։ Հետաքրքիր է, որ Թայվանն ու Հայաստանը մաքսային կառավարման ոլորտում ունեն նմանատիպ տեսլական։ We do believe that continuous learning is very much important. ՊԵԿ ուսումնական կենտրոնի ծրագրերի թվայնացման նախաձեռնությունը կօգնի ուսուցումը դարձնել ավելի հասանելի և ճկուն սովորողների համար Հայաստանի ամբողջ տարածքում, միաժամանակ նպաստելով ժամանակակից աշխատաշուկայում պահանջված հմտությունների զարգացմանը։ Ուրախ ենք մեր փորձով աջակցել մի նախաձեռնության, որը համադրում է թվային նորարարությունը, գործնական կարողությունների զարգացումը և մարդկային կապիտալի երկարաժամկետ զարգացումը։ Նոր մշակվող լուծումները լինելու են ժամանակակից թվային տեխնոլոգիաներին համահունչ եւ այնպիսի մոտեցումներ են կիրառելու, որոնք որ աշխարհի առաջատար կրթական կառույցները եւս կիրառում են։ Դասընթացները լինելու են ինտերակտիվ, ուշադրությունը պահող սովորողի եւ ներգրավող, որպեսզի նույնիսկ աշխատանքային հագեցած գրաֆիկի պայմաններում այս հարթակում սովորելը լինի ոչ միայն օգտակար, այլ նաեւ ցանկալի եւ հաճելի փորձառություն։